Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության սեփականության դեմ ուղղված հանցագործությունների քննության վարչությունում ավարտվել է բազմադրվակ խոշորածավալ խարդախությունների գործով նախաքննությունը։ Նախաքննությամբ պարզվել է, որ օտարերկրյա քաղաքացին մշակել է հատուկ ծրագրված հանցավոր մեխանիզմ, որի միջոցով տարբեր քաղաքացիներից, հիմնականում տաքսու վարորդներից եւ բեռնափոխադրումներ իրականացնող վարորդներից հափշտակել է խոշոր չափերի գումարներ։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչությունում, ինչպես նաև մարզային քննչական ստորաբաժանումներում նախաձեռնված խարդախության հատկանիշներով նախաձեռնված շուրջ 105 քրեական վարույթ նախաքննությունը շարունակելու նպատակով ստացվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության սեփականության դեմ ուղղված հանցագործությունների քննության վարչություն։ Նախաքննության ընթացքում բազմածավալ ապացուցողական եւ վարութային գործողությունների արդյունքում պարզվել եւ հիմնավորվել է, որ ազգությամբ հրեա Ներինա Նեյրայի Պինխասովան խարդախություն կատարելու ուղղակի դիտավորությամբ իր եւ քննությամբ դեռևս պարզված անձի հետ համատեղ մշակել է խարդախություններ կատարելու հանցավոր մեխանիզմ, իրենց ուրույն մեխանիզմը եւ արդյունքում շուրջ 105 հոգուց քաղաքացուց հափշտակել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր շուրջ 10 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ։ Հրեակինը մշակել է ուրույն մեխանիզմ, որի միջոցով տաքսու վարորդ հանդիսացող մի շարք անձանց կարողացել է գցել իր ծուղակն ու նյութական խոշոր չափերի վնասներ պատճառել։ Վերջինս նախ տաքսի է պատվիրել, այնուհետև սկսել մտածածին տվյալներ հայտնել եւ մոլորեցնելու միջոցով ի կատար է ածել հանցավոր պլանը։ Ներինա Պինխասովան զանգահարել է հիմնականում տաքսի ծառայություն մատուցող վարորդներին եւ նրանց գրավիչ գներով բավականին պատվերներ է կատարել, արդյունքում իր բջջային հեռախոսահամարից, ինչպես նաեւ իր մոր անունով հաշվառված բջջային հեռախոսահամարներից զանգահարել է վերոնշյալ տաքսի ծառայություն մատուցող վարորդներին եւ հեռախոսային խոսակցության ընթացքում հասկանալով, որ տվյալ վարորդների մոտ առկա են դրամական գումարներ, այդ թվում նաև կանխիկ գումարներ, այդ գումարները խարդախությամբ հափշտակելու ուղղակի դիտավորությամբ մտածածին տվյալներ է հորինել եւ նաեւ իր անձի մասին մտածածին տվյալներ է հայտնել վարորդներին, արդյունքում վերջիններից վստահությունը չարաշահելու եղանակով նրանց խնդրել է գումարները ուղարկել իր մատնանշած բանկային հաշվեհամարին։ Իր բացահայտումը բացառելու եւ հանցավոր գործողությունները կոծկելու համար օտարերկրացին դիմել է մի շարք խորամանկ քայլերի։ Մասնավորապես վարորդներին փոխանցել է ոչ թե իր անձնական հաշվեհամարները, այլ մեկ այլ վարորդի տվյալներ։ Վերջիններս չիմանալով հանցավոր մտադրության մասին, պարզապես կատարել են Պինխասովայի խնդրանքը, իրենց հաշվին ստացած գումարը կանխիկացրել եւ հանձնել են նրան։ Այս կերպ ենթադրյալ հանցագործը հաջողել է խաբեությամբ հափշտակել մի շարք քաղաքացիների գումարներ։ Երբ որ պայմանավորվածություն է ձեռք բերել վարորդների հետ, որպեսզի վարորդները գումարները փոխանցեն բանկային հաշվեհամարներին, Պինխասովան տվել է մեկ այլ տաքսի ծառայություն մատուցող վարորդի բանկային հաշվեհամար։ Այնուհետև կապվելով արդեն երկրորդ տաքսի ծառայություն մատուցող անձի հետ խնդրել է իրեն իբրև իր կողմից, սակայն իրականում տուժողի կողմից փոխանցված գումարները կանխիկացնել եւ արձեռն տրամադրել իրեն կամ իր մատնանշած անձին։ Արդյունքում Ներինա Պինխասովան նպատակ է ունեցել իր այս արարքով քողարկել եւ դժվարացնել իր բացահայտվելու վտանգը։ Սակայն վարույթն իրականացնող մարմնի կողմից, ինչպես նշեցի, կատարված մեծածավալ քննչական եւ ապացուցողական, ինչպես նաեւ վարութային այլ գործողությունների արդյունքում ձեռք են բերվել անհերքելի փաստական տվյալներ, անհերքելի ապացույցներ, որ արարք կատարվել է հենց հրեա կնոջ կողմից։ Բացի այդ, նախաքննությամբ բացահայտվել են մի շարք նմանատիպ այլ դրվագներ։ Պինխասովան եւ նախնական տվյալներով եւս այլ անձինք զանգահարել են տարբեր քաղաքացիների, ներկայացել որպես մսի մատակարարներ եւ կեղծ տեղեկություններ հայտնելով հափշտակել են վերջիններիս մորթված անասունները։ Ընդհանուր վնասը կազմել է շուրջ 10 միլիոն դրամ։
Քննության արդյունքում Պինխասովայի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի առաջին եւ երկրորդ մասերով խարդախության 105 դրվագով։ Անձին առաջադրվել է մեղադրանքը, ով ծանրակշիռ հիմքերի առկայության պայմաններում տվել է խոստովանական ցուցմունք։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը։ Այն դրվագներով, երբ Ներինա Պինխասովայի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդումը 255-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին կետով, որ իրենից ենթադրում է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ կատարված խարդախություն, այս մասով վարույթից մաս է անջատվել եւ քննությունը դեռևս շարունակվում է քննությամբ դեռևս չպարզված անձանց հայտնաբերելու եւ քրեական պատասխանատվության ենթարկելու նպատակով։ Քննչական մարմինները շարունակում են քայլեր ձեռնարկել բացահայտելու հափշտակությունների բոլոր դեպքերն ու դրանցում ներգրաված մյուս անձանց։ Խարդախները կարող են գործել ամենաանսպասելի ձևերով։ Եղեք զգոն, ստուգեք յուրաքանչյուր փոխանցման նպատակ եւ հիշեք, օրենքի առաջ պատասխան բոլորը կտան, բայց արդյոք հնարավոր կլինի ետ ստանալ ձեզնից հափշտակված գումարները, վերադարձնել կորցրած ժամանակն ու նյարդերը։ Սրանք արդեն հարցեր են, որոնք այդքան էլ կախված չեն պետական մարմիններից։